Պարոն Չալաբյան, քիչ առաջ եք վերադարձել Կիրանցից, ինչ վիճակ էր այնտեղ։ Բայց մենք այսօր այցելեցինք Կիրանց, ինչպես գիտեք, դատախազությունը ընթացք տվեց մեր հաղորդման հանցագործության մասին, որը վերաբերվում է մայիսի 2-ին ոստիկանական բռնությանը Կիրանցի տարածքում։ Եվ մենք գնացել ենք, որպեսզի տեղում բնակիչները հետ խոսանք և տեսնենք, ովքեր են դժողները, ովքեր են վկաները հետ գործողության։ Բայց դա փաստորեն զուգադիպես նաև նրա հետ, որ այս նույն օրը այսօր մեր այցելությունից առաջ ընդգրկվել էր տեղի մարզպետը, ավելի ճիշտ ռեժիմի ներկայացուցիչը, և փորձել էր բնակիչներին ահաբեկել, փորձել էր բնակիչներին կանգնեցնել փաստի առաջ, որ որևէ այլ ելք չկա, դուք ստիպված եք լինելու հանձնել ձեր տները և հեռանալ, միակ ելքը ձեր համար էր, որ փոխհատուցում ստանանք պետությունից։ Եվ մենք եկանք այն պահին, երբ որ արդեն գնացել էր այդ ռեժիմի ներկայացուցիչը, և մարդիկ հավաքված էին գյուղամիջում և խոսում էին իրար մեջ և փորձում էին հասկանալ իրենց անելիքները, որովհետև հասկանալ էր, որ մարդիկ այդ առաջի տպավորության տակ էին։ Այստեղ շատ կարևոր էր, մենք մարդկանց հետ խոսացինք և իրենց բացատրեցինք նաև իրենց իրավունքները, որ իրենք բնականաբար, եթե ունեն սեփականություն և ունեն այդ սեփականության կադաստրի վկայականները, այլն բնականաբար իրենց ոչ մեկ իրենց սեփականության իրավունքից չի կարող զրկել։ Մեր սահմանադրության համապատասխան հոդվածը երաշխավորում է սեփականության իրավունքը, սեփականություն չի կարելի մարդկանցից խլել, և յուրաքանչյուր Կիրանցի բնակիչ իրավունք ունի սահմանադրական և օրենսդրական կարգով իր սեփականության իրավունքը պաշտպանել։ Ավելին ձեզ ասեմ, մենք իրենց այս ամենայնի կսատարենք, իրավական աջակցություն կտրամադրենք և կաշխատենք հնարավոր բոլոր օրինական միջոցները խոչընդոտել, որպեսզի այս ռեժիմը մարդկանց ունեզրկի, խլի մարդկանցից իրանց տները, մարդկանցից իրանց այգիները, իրանց բարելավողերը և փոխանցի դժմանը։ Իսկ շարժման մասին ինչ կասեք, խոսակցություններ կան, որ շարժումը մարում է, մարդիկ այլևս չեն հավատում։ Ինձ թվում է կադրի մեջ տեսնում եք մարդկանց, սա մի քանի րոպե հետո պետք է բաղկացեն բազանը այստեղ այցելի և հանդիպում ունենա Երևանի պետական համալսարանի դասախոսական կազմին, տեսնել որ մարդիկ հավատվել են, և ես կարծում եմ, որ իրականում է շարժումը չի կարող մարել, նա կարող ունենալ ալիքներ, ունենալ բարձր ալիքներ, հետո որոշակիորեն այդ ալիքը կարող է նվազի, հետո նորից ավելանա, կախված իրադարձությունից, բայց նա չի կարող մարել մի պարզ պատճառով, որտեղ բոլոր են մարդիկ, որոնք հիմա շարժմանը մասնակցում են, հասկանում են, որ սա գերացում առօքրիվա, գերացում առօքրիվա թշնամու, և մեր երկում է թշնամու կամակատարների միջև, և կամ այդ կամակատարներն են մեզ հաղթում, և երկրից արտաքսում են մեզ, կամ մենք ենք իրանց հաղթում, երկրի համերաշխություն ենք հաստատում, և փորձում ենք ինչ-որ իմաստով մեր երկիր ապակինել։ Ես չեմ կարծում, որ այս շարժումը կարող է որևէ կերպ մարի, նա կարող է վայրի վերումներ ունենալ, դա նորմալ է։